Մի քանի շատ կարճ հարցը պատասխան այս կորիդորի վերջի պայմանավորվածության ինֆորմացիայի վերաբերյալ։ Առաջինը, մեզ ասում են, որ սա սուվերենություն է, Հայաստանը պահպանում է իր սուվերենությունը եւ 25 անգամ ԱՄՆ-ի վրա այդ բառը գրված է։ Սա նույն բանն է, ինչ որ ես ձեզանից վերցնեմ ձեր մեքենայի բանալին, ասեմ դուք 100 տարի ձեր մեքենան չեք տեսնի, բայց ես հարգում եմ ձեր սուվերենությունը կամ ձեր իրավունքները ձեր մեքենայի նկատմամբ, կամ ես գամ ձեր տուն, ասեմ դուք 100 տարի ձեր տուն չմտնեք, այս տան 76%-ը իմն է, դուք բանալիները տվեք ինձ, դուրս եկեք այստեղից, բայց ես կհարգեմ ձեր սեփականության իրավունքը։ Որևէ սուվերենության մասին խոսք գնալ չի կարող, սուվերենություն նշանակում է բացարձակ վերահսկողություն ինչ-որ տարածքի վրա, ներքին սուվերենություն։ Այստեղ եթե մենք ընդունում ենք, որ մի ուրիշ երկիր է կառավարելու այս տարածքը, սա սուվերենություն չի, սա գաղութացում է, նայեք թե ինչպես են գաղութներ ստեղծվել Չինաստանում, ասիական ուրիշ երկրներում, Ինդոնեզիայում, Հնդկաստանում, Աֆրիկայում, Լատինական Ամերիկայում։ Տեսեք մենք ինչի հասանք։ Երկրորդը, արդյոք մենք կունենանք վետոյի իրավունք, իհարկե ոչ։ Եթե ես մի ընկերության տեր եմ եւ ես ունեմ այդ ընկերության 76%-ը եւ այնտեղ կա մի ուրիշ մարդ, որ ունի 24%-ը, այդ 24%-ը կարող է վետո ներկայացնել ինձ, իհարկե ոչ, ես եմ թելադրելու պայմանները։ Արդյոք Միացյալ Նահանգները կարող են վաճառել իրենց փայը, այսպես ասած, իրենց իրավունքները Զանգեզուրի կորիդորում կարող են ուրիշ երկրին տալ։ Իհարկե կարող են, եւ մենք գիտենք դա որ երկիրն է լինելու, որտեղ մեջքի ետևը կանգնած է եւ ողջունում է այն ինչ որ տեղի է ունենում։ Օրինակ, վերջերս անցյալ տարի Գարնանը Տրամպը պահանջեց, որ Պանամայի կանալի վերահսկողությունը պատկանա Միացյալ Նահանգներին, Հոնկոնգում գտնվող CK Hutchinson ընկերությունը, որը ուներ 90%-ի բաժինը, Պանամայի կանալը, որը մոտավորապես $23 միլիարդ էր, թե $28 միլիարդ, հեսա ճիշտ չէ, $23 միլիարդ։ Տրամպի պահանջով այդ ընկերությունը վաճառեց իր փայը Պանամայի կանալի մի ուրիշ ընկերությանը, BlackRock ընկերությանը, որը հիմնված է Միացյալ Նահանգներում։ Այսինքն 90%-ը տվեցին Միացյալ Նահանգներին մի ուրիշ ընկերության։ Այսինքն նույն ձևով կարող են Զանգեզուրի միջանցքի այս տոկոսը տալ, օրինակ Թուրքիան կամ Ադրբեջանին։